Հարությունյան, ի՞նչ էիք քննարկում Էդմոն Մարուկյանի հետ։ Սուրճ ենք խմում։ Ներողություն։ Ի՞նչ հարցերի շուրջ խոսեցի։ Այդքան տևական ժամանակ սուրճ էիք խմում։ Ներողություն։ Անփոփոխ ներողություն եմ մեկնաբանեք, ի՞նչ հարցեր եք քննարկում սուրճի բաժակից։ Ես ներողություն եմ խնդրում, ես հարցերին չեմ պատասխանում։ Ու հետո քրքիր են դիմադիր ֆրակցիայի ղեկավարին։ Ես ներողություն եմ խնդրում, ես հարցերին չեմ պատասխանում։ Էդմոն Մարուկյանի հետ եք հանդիպում։ Այո։ Նա ազատ է։ Հա, ներողություն։ Դուրս եկեք հավանել ջան, ձախ կամ։ Քննադատություններին անդրադարձակ։ Համոզվում եմ, որ